պարզաբանումներ։ Շնորհակալություն, պարոն Մելքոնյան։ Կարծում եմ ճիշտ կլինի խնդիր երկու մասի բաժանենք, նախ 21 ու 6-ի մասով դա այսօրվա գործող կառուցվածքի արդյունքում է ձևավորվել, որ կառուցվածքում և էներգահամակարգում կան խնդիրներ, որ կա օպտիմալացման տեղ, ես բազմաթիվ անգամ նշել եմ, հիմա այդ ուղղությամբ շատ ակտիվ աշխատում ենք, և ինչ վերաբերում է թե 21 ու 6-ը ինչքան կլինի, հիմա այս պահին պատրաստ չեմ ասել, որտեղ ինքը բազմաթիվ գործոններից է բաղկացած, և էներգահամակարգի հիմնական ազդեցությունը 21 ու 6-ի վրա, դուք շատ ճիշտ նկատեցիք, այն կառուցվածքն է, որը կձևավորվի ըստ կայանների, այսինքն որ կայանը ինչ մասնակցություն կունենա էլեկտրաէներգիայի արտադրության հաշվեքշրում, ըստ դրա 21 ու 6-ը հիմնական ազդեցությունը դա է լինելու։ Մասնավորապես 18 թվականի մասով, որ ասեմ, գիտեք, 6 ամիս ժամկետով ատոմականը կանգնած է եղել ժամկետի երկարաձգման առումով, և իրա սովորական ռեժիմով, եթե ինքը 24 միլիարդ է արտադրում առաքում Հայաստան էլեկտրական ցանցերին, 18 թվականին նախատեսված է եղել 1 միլիարդ 880 միլիոն։ Իհարկե, տեղ նույնպես ես որոշակի խնդիրներ եմ տեսնում, որ պետք է շատ խիստ միատ հասկանան գրաֆիկներն արդյոք ամբողջությամբ ճիշտ են կազմվում և ամենաօպտիմալ ձևի են աշխատանքները կազմակերպվում, մասնավորապես 19 թվականի մասով, երբ որ կայանն ուզում էր էլի նույն արտադրողականությունը ստանար, որոշակի գրաֆիկների ուղումից հետո մոտավորապես այս պահի դրությամբ մոտ 150-ից 170 միլիոն արդեն ավել առաքում կունենանք, և դա արդեն իրադրական ազդեցությունը ունենալու է 21 ու 6-ի վրա, այսինքն ատոմականից մենք մոտարապես 170, այս պահին կարող է թվերը որոշակի սխալվեն, դեռևս վերջնական հաշվեքշիրը պատրաստ չի, բայց ատոմականի յուրաքանչյուր ավել արտադրանքը իր դրական ազդեցությունն ունենալու է 21 ու 6-ի վրա, այսինքն 21 ու 6-ը այդ մասով այժմ էլեկտրաէներգիան կառուցվածքում ավելանալու է, բնականաբար նվազելու է։ Դրան նաև պետք է զուգորդենք, այո, արդեն ասեցինք, որոշակի խնդիրներ կան օպտիմալացման հետ կապված և աշխատողների թվականակի և որոշ ծախսերի, որ իրականացվում են, ես մենակ պետական ընկերությունների մասով ասեմ, այս պահին բարձրավոլտ էլեկտրացանցերում ենք շատ խիստ վերանայում և կառուցվածքային հարցերը ունենանք, ընդեղ շուրջ 150 աշխատակցի կրճատում մինչև տարեվերջ, դրանք են աշխատակիցներն են, որոնց կրճատումով որևիցե ձև չի փոխվի այդ կառույցի աշխատանքի ծառայությունների մատուցման որակը, և բնականաբար այդ բոլոր օպտիմալացումները իր ազդեցությունը կունենան կոնկրետ բարձրավոլտ էլեկտրացանցի սակագիններա, և էլի վերադառնալով այդ 21 ու 6-ի վրա, Երևան ջեկի մասով կարող եմ ասել, որ սեպտեմբեր ամսին ավարտել ենք Երևան ջեկի վերազինման աշխատանքը, ինքը այս նորոգման ժամանակ վերազինվել է, և ըստ նախատեսված արդյունքների պետք է շուրջ 7 մեգավատ ավել արտադրեր, պետք է ասեմ, որ երեկվա դրությամբ նույնիսկ 14 մեգավատ կարած է ավել տալ իր նախատեսվածից, և բնականաբար Երևան ջեկի եթե վերազինումից հետո իր ավել արտադրանքը նույնպես կառուցվածքի վրա դրական ազդեցություն ունենալու, բացի այդ, այնտեղ վերազինման արդյունքում Երևան ջեկի կապիտալ նորոգումների ժամկետն է երկարել, այսինքն եթե մենք առաջ ոնց է կապիտալ նորոգումների համար հատկացվում է գումար սակագնով, որը ուտակվում է 4 տարի, և հետո իրականացվում է կապիտալ միատ նորոգում, բացի դրանից նաև ընթացիկն է արվում։ Հիմա այդ կապիտալ նորոգման ժամկետը դարձել է 6 տարի, բնականաբար այդ գումարները, որոնք անհրաժեշտ են կուտակել սակագնում, ոչ թե 4 տարում, այլ 6 տարի կուտակվեն, այդ մասով նույնպես կունենանք ծախսերի կրճատման խնդիր։